Շնորհակալություն, պարոն Ղազինյան, նախ մեր նախկին գործընկերոջ, ես ի դեպ պաշտպանության հանձնաժողովից եմ եղել, Արթուր Ղազինյանի եղբայրն եք, պարոն Ղազինյանին կբարևեք անպայման։ Պարոն Ղազինյան, քանի որ պարոն Կարապետյանը խոսեց զարմացած այն մասին, որ ուժային եռամարտի Եվրոպայի հնգակի, աշխարհի երկակի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ եւ միևնույն մարզասրահում ֆիթնես գծով տնօրեն աշխատած մարդ հիմա դարձել է օ զարմանք ուղղակի տնօրեն, ու տենց դրա տակ ինչ որ նեպոտիզմի տարրեր փորձեց մտցնի, մի հարց էլ ես ունեմ, էլի, պարոն Ղազինյան։ Օրինակ ամսի 20-ին մեր քաղաքացիները գիտեն, եթե հոսանքի փողը մուծած չեն ելնում, 10,000 դրամ է, մուծած չեն լինում, անջատվում է, հա, 10,000 դրամ պարտք ես ունենում, նորմալ է ի դեպ, ամբողջ աշխարհում ընդունված կարգ է։ Օրինակ, պարոն Ղազինյան, ո՞ւմ է պատկանում Տեմետալ ընկերությունը։ Ինչքան ես գիտեմ, Տաշիր գրուպի հետ փոխկապակցված ընկերություն է, պարոն Կարապետյանի բարեկամներին է պատկանում։ Ո՞նց է լինում, որ այդ ընկերությունը, օրինակ, հեցին ձեր կառավարման տարիներին պարտք ա եղել մոտ 2 միլիոն դոլար հոսանքի փող, ու իրանց հոսանքը չի անջատվել, իրանց վրա տույժեր տուգանքներ չեն գրանցվել։ Օրինակ, ո՞նց ա լինում, որ թոշակառու տատիկը 10,000 դրամ հոսանքը պարտք ա, իրա վրա հոսանքը անջատել եք, պարոն Ղազինյան, իսկ օրինակ պարոն Կարապետյանի հետ փոխկապակցված ընկերությունը 2 միլիոն դոլար, 800 միլիոն դրամի կարգի փող ա պարտք ելնում, պարոն Ղազինյան, հոսանք չեք անջատում, տույժ տուգանք չեք կիրառում ու այդպես շարունակ։ Օրինակ, ո՞րն ա ձեզ ավելի նեպոտիզմի օրինակ։ Շնորհակալություն։ Ցավում եմ, որ ձեր վարչության անդամը, որը այսօր կառավարում է ՀԵՑ-ը, ձեզ լավ չի տեղեկացրել, որովհետև համենայն դեպս մինչև ԱՍԿՕ-ի համակարգի տեղադրում և ամբողջական գործարկումը մենք հնարավորություն ենք տվել անգամ մինչև ամսվա վերջ մուծելու հոսանքի վարձը։ Շատ պարզ է, հարցում էլ մի արեք, այլ պարագայում հարցում կասե, այս պարագայում որտեղից որ ինֆորմացիան ստանում եք, հետադարձ հարցրեք, թող տարիներով թվերն ասեն։ Ասեմ ավելին, ընդհուպ բանավոր խնդրանքների դեպքում մենք թողել ենք ամիսը անցնի ըստ սոցիալական վիճակի։ Ինչ վերաբերվում է Կարապետյանի բիզնեսները չեն մուծել, պետական և ոչ պետական բազմաթիվ կազմակերպություններ, օրինակ Սևանի Իշխան, կոնկրետ այդ մեկը նշեմ, ամիսներ շարունակ չի վճարել իր հոսանքի վարձը, և ես չեմ անջատել, ու ոչ թե անջամբ, հա, ջոերը տարով։ Հիմնականում ջոերը պարտքը բերում կուտակում էին միլիարդներով և տարվա վերջին վճարում էին։ Ընդհուպ երկու կամ երեք անգամ, եթե չեմ սխալվում, ավելի շատ։ Կառավարության խնդրանքով Սամվել Կարապետյանը չեղարկել է նաև օրենքով սահմանված տույժ տուգանքները։ Այսինքն Կարապետյանի բիզնես, թե Սևանի Իշխան, թե ինչ ասեմ, ինչ անուններ տամ, գովազդի տեղ ա, թող չեն տալու պրոստը։ Ջոերը մյուսը մեզ համար ընդամենը բաժանորդներ են։ Այս մասով նորից կրկնում եմ, բազմաթիվ կան։ Ինչ վերաբերում է 10,000 դրամով վճարող տատիկին, ՀԵՑ-ը բազմաթիվ տարիներ ունեցել է օգնության ֆոնդ սոցիալական խմբերին օգնելու։ Ունեցել ենք 20 թվականի աղետալի պատերազմից հետո մեր հերոսների, որի մասին միջազգ չեմ սիրում բարձր խոսել, բայց ամեն դեպքում, այսպես կարճ ասեմ, հերոսների ընտանիքներին աջակցելու ֆոնդեր, որոնք բավականին մեծ են, մոտավորապես 4000-ի կարգի ընտանիքի մասին է խոսքը։ Ունեցել ենք տուգանքները զիջելու։ Եղել է ընկերություն, որ խնդրել է, ասել է՝ սնանկ եմ գնում, հնարավոր չի, չունեմ, կանգնացրել ենք տուգանքները, ու այդ ամեն ինչը իմիջիայլոց օրենքի խախտումը չէ, այդ ամեն ինչը ՀԵՑ-ի հաշվին է։ Հիմա ինչ վերաբերում է գործարաններին, գիտեք, չի եղել, ճիշտն ասած, մեկը գար ասեր՝ մի 50 միլիոն դոլար փող եմ դնում, գործարան սարքեմ, 500 աշխատատեղ բացեմ, ինձնից ապրանք առեք։ Դա մեկ։ Տաշիր գրուպը, այսպես փոխկապակցված որ ասում եք, կարծում եմ դա գաղտնիք էլ չի, նենց տակից չի, էլի։ Մեծ ներդրումների արդյունքում կառուցել է ժամանակակից գործարաններ, խթանել է տեղական արտադրությունը, եթե խնդիր ունեք այդ արտադրանքի որակի հետ, ասեք։ Այդ արտադրանքը եղել է լավագույնը։ Արձագանք։ Հա, պարոն Ղազինյան, չեմ կասկածում, վստահաբար այն բոլոր ընկերությունները, որոնք որ փաստացի մատակարարել են հեցին անհրաժեշտ ապրանքների 90 եւ ավել տոկոսը եւ համատեղության կարգով զուտ պատահաբար պատկանել են Կարապետյան ընտանիքին եւ փոխկապակցված են եղել Տաշիր գրուպին, վստահաբար մի վայրկյան անգամ չեմ կասկածում, որ այդ արտադրանքը մատակարարել են ոչ թե անձնական, բարեկամական եւ այլ կապերի պատճառով, այլ որովհետեւ ուղղակի լավագույնն են մատակարարել։ Մի վայրկյան մտքովս չի անցել, որ կասկածեմ, բայց ուրիշ հարց տամ, այս թեմային ես կվերադառնամ ելույթների փուլում, որ ասում եք հակասաֆարովյան օրենքը կբերեք ու դա ամեն ինչ կլուծի։ Պարոն Ղազինյան, Սաֆարովը հայտնի մարդասպան է, ով սպանել է հայ սպային Հունգարիայում, Հայաստանից դուրս, այսինքն ես այստեղ ձեր գործողություններում հետագա մոտավոր այսպիսի հեռանկար եմ տեսնում, որ հաշվի առնելով ձեր սկզբունքայնությունը, դուք մի երկու շաբաթից էլ բերելու եք հակապերմակովյան օրենքի նախագիծ, քանի որ Պերմյակով, օրինակ, ի տարբերություն Սաֆարովի, որը Հունգարիայում էր հայ սպա սպանել, հայ ընտանիք ա սպանել Հայաստանի տարածքում։ Չեք պատկերացնում, որ դրա մասին երբեք հայտարարելու եք, թե չեք հայտարարելու, արդյոք ես ճիշտ եմ տեսնում ձեր գործողությունների հեռանկարը։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, այն ինչ որ դուք մտածում եք, մենք կարող անենք, չի կարելի վերագրել, որ մենք դա անելու ենք, դա ձեր խնդիրն է։ Երկրորդը, հակասաֆարովյան օրենքի անունը նախագիծը ներկայացնելուց միգուցե վերան չգրվի հակասաֆարովյան։ Հակասաֆարովյան անունը դրվում է միայն մի բանի համար, մեր, իմ կարծիքով, ժողովուրդը հիշում է, իշխանության հիշողությունը թարմացնելու համար, որովհետև այդ նույն, որին Հունգարիան, չգիտեմ, սենց առոք-փառոք ուղարկեց Ադրբեջան եւ տվեցին հերոսի կոչում, հետո մենք գնացինք Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնեցինք, ինձ համար համենայն դեպս, հաշվի առնելով, որ չի պատժվել որևէ ձևով, եւ այնտեղից էլ հələ մի բան էլ, այն հռետորիկան, որը հնչում է Ադրբեջանից, ես ունեմ բազմաթիվ կասկածներ։ Եւ հաջորդը, ինձ համար կոնկրետ, քանի դեռ չի կնքվել իրական երաշխավորներով խաղաղության պայմանագիր, իսկ դա կարող է կնքվել, եթե վերադառնան մեր ռազմագերիները եւ Ադրբեջանը դուրս գա մեր տարածքներից, սուվերեն։ Ամփոփեք, Սարիկ Մինասյան։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ես կոնկրետ փաստի հիմքի վրա։